Мы будем говорить о Духе Святом. Կխոսենք Սուրբ Հոգու մասին. Более как бы детально. Ավելի մանրամասնորեն. Что значит утешитель? Կնայենք ինչ է նշանակում մխիթարիչ. Роль Духа Святого в нашей жизни, в нашем служении. Սուրբ Հոգու դերակատարությունը մեր կյանքում, մեր ծառայության մեջ. Это очень важно знать. И не просто знать, но верить в это. Շատ կարևոր է իհարկե ոչ միայն իմանալ այս ամենը, այլ հավատալ նաև. Одно дело, когда мы знаем, что Մի բան է, որ գիտենք ինչ որ բան. Другое дело, мы верим. Բայց մի բան է, մյուսն էլ, որ հավատում ենք. И по вере нашей да будет нам. Եվ իհարկե մեր հավատքով կլինի մեզ. Аминь. Амен. Давайте откроем прежде всего 2 Коринфянам 13:13 вы всегда слышите в конце служения. Սկսենք 2-րդ Կորինթացի 13-ի 13-րդ խոսքով, այս հատվածը միշտ լսում եք ծառայությունների վերջում. Что там говорится? Ինչ է ասվում? Благодать Иисуса Христа. Հիսուս Քրիստոսի շնորհքը. Любовь Бога Отца. Հայր Աստծո սերը. И общение Духа Святого со всеми нами. Եվ Սուրբ Հոգու հետ հաղորդակցությունը մեր բոլորի հետ լինի. Ամեն. Ամեն. И давайте откроем Иоанна 14:16. Այժմ եկեք բացենք Հովանես 14-ի 16-ը. Иисус говорит: «И я умолю Отца, и даст вам другого утешителя, да пребудет с вами вовек». 14-ի 16-ը Տեր Հիսուսն է ասում. Ես հորը կաղաչեմ, եւ ուրիշ մխիթարիչ կտա ձեզ, որը կմնա ձեզ այդ հավիտյան. Сегодня семинар, не проповедь, запомните. Այսօր հիշում եք, չէ՞, որ սեմինար է, ոչ թե քարոզ։ Мы что-то учимся. Այսինքն ինչ որ բան սովորելու ենք։ И очень интересно, что в учении даже каждое слово в стихах, оно имеет значение. Եվ պետք է իմանանք, որ всё имеет значение, но в учении мы детально рассматриваем. Իհարկե խոսքի մեջ ամեն բան կարևոր է, բայց երբ ուսմունքի տեսանկյունից ենք արդեն մոտենում, ամեն խոսքի վրա ուշադրություն ենք դարձնում։ Мы сами должны внимательно слово читать. Պետք է առհասարակ ուշադիր կարդանք Աստծո խոսքը։ И смотрите, здесь написано: «И я умолю Отца». Եվ ուշադիր եղեք, որ ասում են ես հորը կաղաչեմ։ Прежде всего, не попрошу Отца, смотрите, какое слово здесь. Նախ տեսեք, չի ասում կխնդրեմ, այլ կաղաչեմ։ Это как бы высшая степень прошения, умолю. Այսպես կարող ենք ասել, խնդրելու բարձրագույն ձևն է աղաչելը. То есть как бы вроде бы то же самое, да? Ոնց որ նման են իրար մի կողմից, но значит есть разница, если здесь не написано «упрошу Отца», «буду просить Отца». Բայց քանի որ գրված չէ կխնդրեմ, ուրեմն տարբերություն էլ կա. Написано «умолять». Գրված է կաղաչեմ։ Умолю. Значит, есть что-то значимое в том, что написано. Այսինքն, ինչ որ արժեքավոր իմաստ կա այդ բառի մեջ, որ գրվել է այդպես։ Что значит умолять? Ինչ է նշանակում աղաչել? То же самое просить, но настолько как бы выражение нужды. Իմաստով նույն խնդրելն է, բայց կարիքը այն կարգի դրսևորված արտահայտել, если не получит, որ եթե խնդրվածքը չստանաս, то это равносильно смерти как бы, вот так, умолять. Հավասարազոր է մահվան, այդպես. Например, вы хотите воду, где-то вы просите, да, дайте воды, да. Օրինակ, ինչ որ մեկը ենթադրենք ջուր է խնդրում, ասում են խնդրում եմ ջուր տվեք։ Ну, допустим, не дали. Ու չտվեցին, ասենք։ Ладно, я потерплю, потом. Դե լավ, ասում ենք կդիմանամ, մինչև կգտնեմ հետո։ Можно, да, вот так. Կարելի այդպես։ То есть ты просишь. Но когда тебя мучает жажда, допустим, ты не пил уже один день или второй день. Բայց ենթադրենք 1 օր, 2 օր արդեն չես խմել ջուր եւ ծարավը քեզ տանջում է։ Ты уже не просишь. Դու էլ չես խնդրում։ Ты умоляешь. Դու արդեն աղաչում ես։ Потому что если человек не получит воды в таком состоянии, он умрёт. Որովհետև կգա մի պահ, որ եթե մարդը այդ ծայրահեղ վիճակում ջուր չստանա, կարող է եւ մեռնել։ Понятно, да? Հասկանալի է։ Уже человек умоляет. Արդեն ինքը էլ չի խնդրում, աղաչում եմ ջուր տվեք, այդպես։
Дайте воды, умоляю, дайте, Աղաչում я не могу, я умираю. Ինձ ջուր տվեք, ես չեմ կարող այսպես շարունակել. Ես сознание потеряю. Մեռնում եմ կամ գիտակցությունը կարող է կորցնել այդպես. То здесь уже не просит, он умоляет. Սա արդեն սովորական խնդրանք չէ, սա աղաչանք է. Понятно, да, разница. Տարբերությունը հուսով եմ հասկանալի է. Вот то же самое здесь. Այստեղ էլ նույնն է. Я умолю отца, то есть ես կաղաչեմ հորը. Если отец не даст, այսինքն, եթե հայրը չտա, это так теоретически так бы представляю. Տեսականորեն ուղղակի ենթադրենք, հա, այդպես. Он не пошлёт, то на земле будет катастрофа. Եթե հայր չուղարկես, ուրեմն աղետ կլինի երկրի վրա. Понятно, да? Հասկանալի է. Поэтому настолько он умолял. Ուրեմն ինչ կարքեր Հիսուսը աղաչում? Конечно, отец дал. Իհարկե, որ հայրն էլ տվեց. Но здесь мы видим уже в этой фразе. Բայց արդեն իսկ հենց այս նախադասության մեջ մենք ինչ ենք տեսնում? Что настолько это ценное? Ինչքան մեծ է Սուրբ Հոգու արժեքավորությունը? И настолько мы видим в этой фразе, он умолял, что мы должны где-то иногда пересматривать своё отношение к Духу Святому, который Бог дал нам. Եվ գալիս ենք այն մտքին, որ ժամանակ առ ժամանակ մենք էլ պետք է վերանայենք, վերագնահատենք մեր վերաբերմունքը Սուրբ Հոգու հանդեպ։ Что это настолько ценное? Որտեվ նա շատ թանկագին է։ Сам Иисус, он не просто просил, он умолял для нас Духа Святого. Նախ տեսեք, ինքը Հիսուսը խնդրողը օտար չէր, Հիսուսն էր աղաչում Սուրբ Հոգու համար։ Некоторые так относятся, как будто это такой само собой разумеется. Իսկ որոշ մարդկանց վերաբերմունքը այնպեսին է, կարծես հենց այդպես էլ պետք է լիներ, էլի։ Это неправильно. Սա ճիշտ վերաբերմունք չէ։ Он умолял отца. Շատ լավ, ուրեմն աղաչեց հորը։ И говорит: «Даст вам другого утешителя». Եվ ասում է՝ ուրիշ մխիթարիչ կտա ձեզ։ Теперь здесь мы рассматриваем. Հիմա մյուս հատվածը։ Не просто даст утешителя. Չի ասում՝ ուղակի մխիթարիչ կուղարկի։ Но даст другого утешителя. Ասում է՝ ուրիշ մխիթարիչ։ Но в нашем понимании другой это значит чем-то отличается. Տեսեք, մեր ըստ մեր ընկալման ուրիշ նշանակում է ինչ-որ բանով տարբերվող։ Например, ты хочешь кого-то просишь, чтобы тебе что-то помогли։ Օրինակ ինչ-որ մեկից օգնություն ես խնդրում։ И тот говорит: «Я занят, я не смогу». Ու ինչ-որ մեկը ասում է, այդ ումոր խնդրում էր, հա, ասում ես՝ «Բաղված եմ, չեմ կարող»։ И ты говоришь: «Хорошо, я другого попрошу». Ասում ես՝ «Լավ, դե ուրիշին կխնդրեմ ուրեմն»։ Ну, допустим, какой-то специалист для там каких-то нужд тебе нужен. Օրինակ, ինչ որ կոնկրետ կարիքների համար այս մասնագետն է քեզ անհրաժեշտ։ Он не может. Ինքը չի կարողանում օգնել։ Хорошо, я другого найду. Ասում ես՝ «Լավ, ուրիշին կգտնեմ»։ Но тот другой, он, конечно, отличается от этого, так или нет? Բայց պարզա, չէ, այդ ուրիշը այս մեկից տարբերվում է։ Логично или нет? Տրամաբանորեն, հա? И вот у нас такое иногда отношение бывает, что другое это значит различное. Եվ ենթագիտակցորեն մենք էլ ուրիշ ասելով հասկանում ենք տարբեր։ Конечно, может сделать что-то похожее, но не сделает так, как бы сделал бы другой. Ճիշտ է, թեև երկուսն էլ նույն գործն են անում, բայց մեկը մյուսից տարբեր են անում նույն բանը։ Но здесь слово другой. Բայց այստեղ ուրիշ բառը որ գրված է։ Это греческое слово allos. Դա հունարեն allos բառն է։ Означает такого же вида, такого же характера. Թարգմանաբար նշանակում է ճիշտ նույնը, միևնույն բնույթը ունեցող։ То есть другим словами, точное отображение Иисуса Христа. Այլ կերպ ասած, ճիշտ նույն Հիսուս Քրիստոսի պատկերը, նմանությունը, կրկնօրինակը, եթե կարելի է այդպես արտահայտել։ То здесь мы понимаем, что другой означает то же самое. Друг, то есть как бы расширенно мы посмотрим. Այսինքն, այս խոսքը հիմա ավելի ընդլայնված կնայենք, բայց նախ նշում ենք, որ ուրիշ չի նշանակում տարբեր, նշանակում է նույն, միևնույն։ Как бы Иисус говорит: «Я буду умолять отца». Եվ տեսեք, ասում են, ես կաղաչեմ հորը։ И он пошлёт вам того, кто будет во всём похож на меня. Եվ նա կուղարկի մեկին, ով ամեն ինչում ինձ նման է։ Он будет так же говорить, думать и действовать. Նույն կերպով մտածելու է, նույն կերպով խոսելու է, նույն կերպով գործելու է։ Он во всём будет похож на меня. Ամեն ինչում ինձ նման է լինելու։ Если он будет здесь, եթե ինքը այստեղ լինի,
это будет так, как будто я здесь. Да, клини чист, а импес карцес есем айстех. Потому что мы думаем, ведем себя и действуем одинаково. Воровэтев мэнк, лиовин мтацумэнк, варвумэнк, горцумэнк, нуин керпов. Поэтому иногда подсознание думаем, ну Иисус другой, а Дух Святой другой. Рамар ерпэмэн марти гентагитаксорен мтацумэн, де Иисусэ уриш е, сурпокин уриш е. И смотрите, это 16 стих. Са тасновецерорд хоскнер. То есть я, он уйдет, он говорит, лучше будет для вас, если я уйду, да? Ев, тесек тер Иисус асум эрче, авели лаве дзесабар, вор ес гнам. Почему он так говорил? Инчу эрба айтпес асум. Потому что Иисус был конкретно в физическом теле, в конкретном месте, в конкретное время. Воровэтев Иисусе саманапакваца эр марткаин мармани меч, карог эр жаманаки тавиал пахин линел миайн мег вайрум. С определенными людьми, да? Конкрет, айскан, канаки, но для цет. Вас будет лучше, если я упойду. Асум, лаве, гнам, поэтому, конечно, он ученикам говорит. Ярки ашакертани нерасум. Их было 12 человек. Астерку хокундер. И как бы он говорил, лучше я уйду, лучше будет для вас. Асум, авли лаве дзес амар, вор ес гнам. Потому что когда Иисус был в конкретном месте, вордав, ерф, вор Иисусе конкрет мег вайрум эр гтнвум. И они были вместе около Иисуса. Ев, иренкел Иисусе шуржнейн, эдкан мартик. Теперь представьте, допустим, несколько человек ушли куда-то. Ентадренк, лав, ми кани март херацан эт хмбиц. Помните, когда кто-то ушли, говорит, идите в какой-то город, там место приготовьте. Еще мег ворош. Աշակերտներից ոմանց ինքը անձնարարություն էր տալիս, ասում էր գնացեք, ես ինչ քաղաքը, ես ինչ բան է պատրաստեք, որ մտնենք, նստենք եւ այլն։ И они вернулись, говорят, нас там не приняли, давайте огонь спустим. Верадарнелов осмеин мес чентунецин, тультур еркенкиц крак и чецнэнг дранс вра. То есть они ушли, да? Вот пошли город какой-то, чтобы место искать. Гнацин, որպեսի как бы переночевать. Это арачадранка гишерелу тех пентрен. Вопрос, Иисус был с ним там? Харц, эт мартик вор херацан гнянсин эт хмбиц, Иисус иренц этер эли? Естественно, нет. Воч, бнаканабар. Но теперь он говорит, лучше для вас. Бац има асма, цес амар авели лаве. То есть, если бы сейчас, говорит, Иисус говорит, я ухожу, и лучше для вас. Асма авели лаве, вор ес гнам. Другими словами, поменяются времена. Алькер пасац, жаманакнанека похвен. И уже каждый будет, я буду с каждым где бы он ни был. Ев, артен, ес клинем, амен, меки хет, о, ворте, гузуме, гетнови. И поэтому, вот смотрите, это 16 стих, 18 стих. Тасна утерот хоскнен галис. И говорит, не оставлю вас сиротами, приду к вам. Асмат зез вор в чем тогни, кагам зез мут. То есть Дух Святой придет, и Иисус говорит, я приду. Найк, асмат Алькер пасац сур покин вор га, да нуйн е вор ес ем екел. Чисто по-человечески, теперь вопрос. Марткайн орен, айтпес харц е арачанум. Кто придет? Има... Дух Святой теперь кто? Верче, ов е галис, сур покин те ов. Или Иисус. Те Иисус е. То есть двое в одном месте, как это? Има вонц, вонц хасканан кетенц. Это чисто по-человечески. Да, ухаки марткайн орен енк менг сксум мтацэ. Но так как он говорит, что тот же придет. Бать кани вор асуме, им нман, նույն ամեն ինչով գործող անձ կգա ոն գավարել ա դուխի սվիտոն ան շանակում են ա խոսում էր սուրբ հոգու մասին բայց կդամ է գավարում շո դուխ սվիտոյ ս նամի այնպես որ երբ որ ասում ենք սուրբ հոգին մեզ հետ է իլի մը գավարում շո իսուս նամի նիկակոյ աշիպկի նե կամ էլ ասում ենք իսուսն է մեզ հետ սխալ չենք գործում ամեն ամեն տեպեր շատ լավ դրուգոյ ուտեշիտել հիմա ուրիշ մխիթարիչ Неправильно будет только думать о том, что утешитель тот, кто просто утешает. Нах, да, если так смотреть, нашенк, значение, смысл слова. Чищилини, мтацел шат саманапак, айспес нех, вор мхитаричен наем, яйн, ов мхитаруме, айспес, а? Если это так, ете айтпес, покажите место, где Иисус кто-то из учеников плакал, и он сидит, утешает. Ты уже мнцуть тебе, мы дерва, гураша кердени с бенка лятер линум, Иисус ты наиспес махитару умер. Если утешитель значение сводится только к тому, чтобы в печали и в горе быть рядом и утешать. Если махитари часелов хасканум бенк миаин, вор махитару го пет кай тарт мутиам вашти меч кохит лини, я наиспес махитари. Это очень ограниченное мышление. Да шат сахмана пак подкерацуме. Утешитель
Имеет две состоит из параклетос греческое слово из двух слогов. Ремтесек махитариче хайрени таркмавел е бнагри бнагри параклетос барис да барт баре ерку арматиц казмвац. То есть пара рядом. Пара нишанаку мек кохкит усуси хайспес. Клетос или калио маниц звац. Կլետոս կալիո արմատով դա նշանակում է կանչել, հրավիրել ինչ-որ բանի մեջ։ То есть параклетос вы будете встречать, может, часто в других как бы или проповедях, или учениях։ Իհարկե, քարոզներում, ուսմունքներում Սուրբ Հոգու վերաբերյալ կհանդիպեք շատ այս բառին։ То есть означает тот, кто находится рядом։ Իմաստը այս է, մեկը ով գտնվում է քո կողքին с определённой целью։ Ունենալով հստակ նպատակ։ То есть Дух Святой имеет как бы задачу осуществлять определенную цель в твоей жизни и служении. Այսինքն Սուրբ Հոգին ունի հստակ առաջադրանք քո կյանքում, քո ծառայության մեջ ինչ-որ գործունեություն ծավալելու։ И не только утешать. Եվ սա միայն մխիթարելու մասին չէ խոսքը։ Его как бы функции, роль в нашей жизни. Հիմա մենք նայենք նրա դերակատարությունը մեր կյանքում։ То есть, другими словами, поручение от Отца быть нашим помощником в этом мире. Альгер пасац, хориц ստացած առաջադրանք այս աշխարհում լինելու մեր օգնականը. Другими словами, снова Иоанна 14:16. Նորից Հովհանես 14:16. Я умоляю Отца, и он даст вам другого утешителя. Եվ ես հորը կաղաչեմ, եւ ուրիշ մխիթարիչ կտա ձեզ. Советника, помощника, ходатая, адвоката, поддержку, опору. Խորհրդատու, դատապաշտպան կամ փաստաբան, օգնական աջակցող, այդպես օգնող ամեն ինչու, որը ձեզ հետ հավիտյան կմնա։ Ամեն։ Теперь, что делает Дух Святой в нашей жизни? Շատ լավ, ինչ է անում Սուրբ Հոգին մեր կյանքում։ Конечно, в 14-16 главах мы сейчас посмотрим. Իհարկե, հիմա կնայենք մենք. Это Иисус говорит, он упомянул особые 10 как бы обязанностей, которые Дух Святой осуществляет в нашей жизни. Տեսեք, այս 14-16 գլուխներում Հովհանեսի ավետարան Տեր Հիսուսը նշում է հիմնականում 10 դերակատարություն, որ Սուրբ Հոգին իրականացնում է մեր կյանքում։ Основные. Հիմնականում։ Конечно, много чего. Իհարկե, ուրիշ շատ բաներ եւս կան։ Он возрождает. Նա նախ վերստին ծնունդը նրա շնորհիվ է հոգևոր պտուղ է ձևավորում կամ առաջացնում հոգևոր պարգևներ է շնորհում սրբացնում է մաքրում է այդպես Ну давайте начнём с Иоанна 14 Первое Что делает Дух Святой Ուրեմն առաջին բանը ինչ անում է Սուրբ Հոգին Հովհանեսի 14-րդ գլուխ Мы уже упомянули это утешитель. Մենք արդեն նշեցինք, որ նա կոչվում է մխիթարիչ։ Конечно, как друг он утешает. Իհարկե, որպես ընկեր մխիթարում է։ Поддерживает в горе, трудностях и так. Աջակցում է վշտի մեջ, նեղությունների մեջ եւ այդպես շարունակ։ Второе. Երկրորդ բան։ 17-րդ խոսք։ Смотрите, духа истины, которого мир не может принять, потому что не видит его и не знает его. Ճշմարտության հոգին, որին աշխարհը չի կարող ընդունել, որ չի տեսնում նրան, ոչ էլ ճանաչում է նրան։ Ավի знаете его, բայց դուք նրան ճանաչում եք։ И он будет с вами пребывает и вас с вами пребывает и вас будет։ Որովհետև ձեզ մոտ է մնում եւ ձեզ հետ կլինի։ То есть пребывать греческое слово мено Նորից բնագրում հունարենում մենո բառն է այդ մնալ, կենալ հայերենում, հա? Означает. Ինչ է նշանակում? Поселиться навсегда. Նշանակում է տեղավորվել մշտական բնակության համար. И не двигаться с этого места никуда. Եվ անսասան մնալ այդտեղ, այլևս չշարժվել, ուրիշտեղ չգնալ։ Поэтому когда некоторые говорят, я чувствую, Дух Святой меня оставил и так далее. Հայպես որ երբեմն կլսեք այդպիսի բաներ, ոմանք ասում են, զգում եմ ինչ-որ Սուրբ Հոգին ինձ թողել է։ Это не так. Да, այդպես չէ։ Он пребывает, написано, и пребывает с вами всегда. Նա մշտապես է մնում։ Прибудет. Հավիտյան գրված է։ Даже если
Չլավեք գրիշիտ նաստոլկը, անգամ եթե մարդը այն կարգի մեղքեր է գործում, դաժը դա սամայ պասլետնի մինուտը, այն որ նույնիսկ մինչը վերջին ռոպեն, վերջին պահը իր կյանքի, դուխ սվիտոյ պրիբուվայտ ի պտայցը դաստուճացը դա իվո սովիստի։ Միևնույն է Սուրբ Հոգին համառորեն կարելի ասել ձգտում է նրա խղճին հասնել, նրա խղճ մտանքին։ Որպեսի մարդը ապաշխարություն վերապրի։ Ես խոսում եմ հավատացյալների մասին։ Նահանջած մարդկանց մասին, ովքեր հավատքից հետ են քաշվել։ Աստծո խոսքը խոսում է այդպիսի մարդկանց մասին, որ ասում են կլինեն վերջին օրերում մարդիկ, որոնք հավատքից կան նահանջեն։ Գայթակղիչ կամ մոլար, այդպես է գրված, ոգիների մտիկ տալով, նայելով, հետևելով։ Բայց всё равно Дух Святой он продолжает эту работу։ Եվ այդ դեպքում եւս միևնույն է Սուրբ Հոգին շարունակում է իր աշխատանքը։ Чтобы человек покаялся։ Որպեսի մարդը ապաշխարի վերադառնա։ До последнего вздоха։ Մինչև նրա վերջին շունչը։ Но это уже человеку решать։ Բայց արդեն իհարկե մարդու որոշումը։ Он поселяется։ Ինչպիսին կլինի։ И с этого места он никуда не двигается. Որ նա տեղավորվում է եւ այլևս չի գնում, դա փաստ է։ Потому что Иисус заплатил за каждого человека։ Որովհետեւ Տեր Հիսուսը վճարել է ամեն մի մարդու համար։ Ամեն։ Ամեն։ Третье։ Երրորդ։ Иоанна 14:26։ Հովանես 14:26։ Утешитель же Дух Святой, которого пошлёт Отец во имя моё, Բայց մխիթարիչը Սուրբ Հոգին, որին Հայրը կուղարկի իմ անունով, научит вас всему и напомнит вам всё, что я говорил вам. Նա ամեն բան կսովորեցնի ձեզ եւ կհիշեցնի ձեզ ամենը, ինչ որ ես ասացի. Он учит нас. Տեսեք, նա սովորեցնում է մեզ. Смотрите, он утешитель. Ուրեմն մխիթարում էր, մխիթարում է։ Утешитель, да? Մխիթարիչ, լավ, հա, մխիթարիչ էր անունը։ Դու пошлёт утешитель. Ասում եմ մխիթարիչ կուղարկի Հայրը։ И что он будет делать? Ու տեսեք մխիթարիչը ինչեր է անում ուրիշ։ То есть мы видим, что не только утешает. Տեսեք, որ ոչ միայն մխիթարում է, օրինակ различные функции исполняет. Կա տարբեր գործառույթներ, որ նա իրականացնում է։ Учит нас. Սովորեցնում է այսպիսով։ То есть и изнутри учит. Այսինքն, նայեք, համ ներսից է մեզ սովորեցնում։ Также в церкви, допустим, есть дар учительства. Նույնպես կան եկեղեցում ուսուցչական պարգև ունեցող մարդիկ, от Духа Святого, որը նույնպես Սուրբ Հոգուց է տրված, который использует этот дар, եւ Սուրբ Հոգին օգտագործում է այդ պարգևը, через людей, чтобы учить. Մարդկանց միջոցով գործելով եւս սովորեցնում է։ Конечно, слово говорит, не все будьте, не делайтесь учителями. Իհարկե Աստծո խոսքը ասում է, որ շատ վարդապետ կամ շատ վարդապետող, վարդապետ մի եղեք, որտեղ դա պատասխանատվություն է։ Պարզ է, եթե Աստծուց ինչ-որ բան տրված չի մարդուն, գուցե ուրիշ պարգև է տրված, պարզ է, որ եթե Աստծուց տրված չէ, ուրեմն չի ստացվի։ Дан этот дар. Բայց Սուրբ Հոգին սովորեցնում է այն մարդկանց միջոցով, ով ինքը շնորհել է այդ պարգևը։ Конечно, есть определённые уровни, каждый из нас может учить на каком-то уровне. Իհարկե, մեզանից յուրաքանչյուրն էլ կարող է ինչ-որ բան սովորեցնել իր մակարդակով, իր չափով, կան տարբեր մակարդակ։ До определённой степени. Да, այդպես որոշակի աստիճանի։ Следующее, четвёртое, он напоминает нам, здесь написано, напомнит вам всё, что я говорил вам. Չորրորդ գործառույթը այսնույն խոսքում էր նշված, ասում է կհիշեցնի ձեզ ամենը, ինչ որ ասեցի։ Он говорил это ученикам. Աշակերտներին էր ասում։ Теперь смотрите, ученики ходили с Иисусом. Տեսեք, աշակերտները շրջում էին Հիսուսի հետ։ Ион им говорил, наставлял, да, ученики. Եվ ինչ որ բաներ էր, չէ՞, սովորեցնում անընդհատ իրենց։ Ինչ որ բաներ էր ասում, խրատում էր, սովորեցնում էր։ И мы видим, как они написали Евангелие. Եվ հիմա տեսեք, 4 ավետարան ունենք գրված աշակերտների կողմից։ Ну, Лука не был его. А, Лукасը հետագայում է։ Да. Но сейчас я не об этом говорю. Բայց խոսքը հիմա այդ մասին չէ։ Говорю то, что он напоминает, смотрите,
Что Иисус говорил? Նկատի ունեմ այդ պահին, ինչ որ Հիսուսը իրենց ասում էր. Теперь посмотрите, что говорил Иисус, да? Հիմա տեսեք, ինչ էր ասում Հիսուսը. Очень много. Շատ բան, չէ? И мы нигде не видим, чтобы они ходили и записывали его слова. Եվ որտեղ կարող ենք կարդալ, որ այսպես Տետր ու Գրիչով շրջում էին հետևից ու գրում էին ամեն բառը. Мы не видим этого. Չկա այդպիսի բան գրված. Потому что они были простые люди, они люди не книжные, как там говорится. Այդպես իրանք շատ կրթվածել չէին, արեստավորներ էին, ինչ որ այդպես. Интересно, что они потом написали вот эти Евангелия. Բայց հետաքրքիրը ի՞նչն է, որ նրանք այդ սովորական մարդիկ հետագայում գրեցին ավետարանը. И никто как бы один с другим, они не советовались, а ты что пишешь? Այնպես չէր, որ մեկը մյուսից խորհուրդ էր հարցնում, խորհուրդակցում են, ասում են, բադու ինչ ես գրում? Ну я это тоже написал. Ասում, դե լավ, ես էլ էտի ուրեմն կգրեմ. Чтобы были стыковки. Որպեսի իրար հետ համահունչ գնանք. Чтобы разногласий не было. Որ տարաձայնություն չլինի. И мы видим, так и есть. Տեսնում ենք, որ այդպես էլ կա. Откуда они вспомнили всё? Բա ո՞նց հիշեցին իրենք այդ մեծ ծավալի ինֆորմացիա. Дух Святой напомнил, мы видим, что слова Иисуса были истинны. Եսեք Տեր Հիսուսի խոսքը կատարվեց, Սուրբ Հոգին սկսեց հիշեցնել։ Բայց սա աշակերտների առումով։ Что относительно нас? Բա մեր հետ կապված։ Мы читаем слово, да? Մենք էլ կարդում ենք խոսքը գրված։ Мы слушаем, допустим, проповеди или учения. Կամ լսում ենք ուսմունքներ, քարոզներ։ И Дух Святой в нужное время он напомнит вам то, что нужно говорить. Եվ մեզ նույնպես Սուրբ Հոգին ճիշտ պահին, անհրաժեշտ պահին հիշեցնում է այն, ինչ որ պետք է խոսենք. Например, мы ходим, мы идём людям, допустим, евангелизируем. Օրինակ լինում է, չէ՞։ Գնում ենք, մարդկանց ավետարան ենք քարոզում, վկայում ենք։ И в данный момент у нас могут не быть Библии, так или нет? Եվ այդ պահին մարդ էս հնարավոր է Աստվածաշունչը մոտը չլինի, չէ՞։ Кто из вас вот ходил и Եղել է այդպես որ Գավարիլ и Библии не было с вами. Այդ պահին մարդու հետ խոսում ես եւ Աստվածաշունչը մոտը չի։ И ты вдруг вспоминаешь и думаешь, откуда это? Եվ հանկարծ մի բան ես հիշում ու զարմանում ես, թե ո՞նց հիշեցիր դու այդ խոսքը։ Так или нет? Եղել է այդպես։ Вот Дух Святой напоминает. Այս Սուրբ Հոգին այդ պահին հիշեցրել է։ Ну, конечно, напоминает то, что ты читал или слушал. Բայց պարզը, չէ՞։ Հիշեցրել է այն, ինչ որ մի ժամանակ կարդացել ես կամ լսել ես։ Он не может напомнить тебе, что значит напомнить? Հիշեցնել ի՞նչ է նշանակում։ То есть то, что у тебя уже было, как бы в твоём багаже. Այսինքն, ալ կերպ ասած, դու քո մեջ դա ունես, ոչ որ տվյալների բազայի նման։ И он тебе это напомнит. Եվ այն ինչ որ դու ունես, դա է հիշեցնում քեզ։ Ամեն։ Ոչ թե։ Поэтому надо больше и больше читать. Я мара ավելի շատ ու ավելի շատ կարդալ։ Не только для наставления других и учения других. Ընդ որում ոչ թե միայն ուրիշներին խրատելու կամ սովորեցնելու համար, но также лично для себя. Հենց նաև անձամբ քեզ համար։ Чтобы поступать по слову. Որ խոսքի համեմատ վարվես։ Нам нужно жить так же, да? Как? Բա մենք էլ չէ պետք է խոսքի համեմատ ապրենք, чтобы являть собой Христа. Որպեսի ինքներս մեր կյանքով դրսևորենք Քրիստոսին, հայտնի անենք. Чтобы люди видели в нас Иисуса. Որ մարդիկ մեզ հետ հաղորդակցվելիս տեսնեն Տեր Հիսուսին. Соответствующее поведение нужно нам. Եվ դրա համար պետք է ունենալ համապատասխան վարք ու բարք. Как что делать? Что говорить? Երբ ինչ անել, ինչ խոսել, ինչպես խոսել? Когда мы читаем, Եվ այս ամենը որ կարդում ենք, դա откладывается в нас. Դա մեր մեջ նստում է, այսպես ասենք, ու տակվում է։ Որոշ մարդիկ այսպես անգիր են անում խոսքերը։ Но это не нужно, ты не сможешь всё наизусть выучить. Դու չես կարող ամբողջ գիրքը անգիր անել։ Доверься, что Дух Святой. Վստահիր, այն ինչ որ կարդում ես, հանգիստ կարդա։ Я верю, что Дух Святой исполнит свою предназначение в моей жизни. Ну ինձ կարող ես հենց այդպես հրճակել, որ ես հավատում եմ Սուրբ Հոգին իր գործառույթները կիրականացնի իմ կյանքում. Напомни то, что Иисус говорил, Иисус слово. То есть что мне говорило слово? Այսինքն ինչպես ասում էր Տեր Հիսուսը, Սուրբ Հոգին ճիշտ պահին ինձ կհիշեցնի, թե որ խոսքը ասեմ եւ ինչպես։ Другой стороны. Դա մի կողմից եւ մյուս կողմից. Притча написана вовремя сказанное слово Արակած գրքում է գրված, որ ժամանակին ասված խոսքը это как золотые яблоки в серебряных сосудах. Ոնց որ լինի ոսկե խնձոր, որը դրված է արծաթե կարասիների մեջ, համանեղենի։ Не только много чего мы можем
Но Дух Святой напомнит то, что нужно в данный момент и то, что будет иметь эффект, результат. Եվի հարկե, մենք խոսքը կարդում ենք եւ շատ բաներ ունենք մեր մեջ, բայց Սուրբ Հոգին հիշեցնում է հենց այդ պահին արդյունավետ լինող խոսքը, որը պատուղ կտա հենց այդ պահին. Поэтому мы видим, что Дух Святой ученики Дух Святой напоминал им. Այնպես որ տեսնում ենք աշակերտների կյանքում Սուրբ Հոգին նրանց հիշեցնում էր։ Они не сговаривались друг с другом. Եվ իրար հետ չէին պայմանավորվում, но написано было именно то, что нужно было. Բայց գրվել է հենց այն, ինչը անհրաժեշտ էր, պետք է գրվեր։ Одно слово подтверждало одно написанное подтверждало другое. Եվ մի գրվածքը հաստատում է մյուս գրվածքը, այդպես փոխկապակցված են իրար հետ։ Следующее. Հաջորդ բանը Это пятое. Ինգերորդ. Дух Святой свидетельствует вместе с нами. Սուրբ Հոգին վկայում է մեզ հետ միասին. 15-ը Իոաննա, 15-ը глава. Արդեն 15-րդ գլուխ Հովանեսի 26-ի стих. 26-րդ խոսքը. Когда же придёт утешитель, которого я пошлю вам от Отца, Духа истины, который от Отца исходит, он будет свидетельствовать о мне. Բայց երբ Մխիթարիչը կգա, որին ես հորից կուղարկեմ ձեզ, ճշմարտության հոգին, որը հորից է դուրս գալիս, նա կվկայի ինձ համար։ А также и вы будете свидетельствовать, потому что вы сначала со мною. Եվ դուք էլ կվկայեք, որովհետև սկզբից ինձ հետ եք։ Мы видим в Деяниях, что написано, апостолы свидетельствовали с великою силой. Գործ առաքելությում ենք կարդում, որ առաքյալների մասին գրված է մեծ զորությամբ վկայում էին։ Ինի պրոստո свидетельствовали. Եվ ոչ միայն վկայում էին, այլ это свидетельство подтверждалось чудесами и знамениями. Այդ վկայությունը ուղեկցվում էր նույնպես հրաշքներով ու նշաններով։ Написано с великою силой. Մեծ զորությամբ գրված է։ Потому что когда мы доверяемся Духу Святому и начинаем свидетельствовать, վստահում ենք Սուրբ Հոգուն եւ նա սկսում է գործել, Это влияет на людей. Да, скажем, марканс վրա ազդել. Сколько раз, допустим, опять же, из вашей жизни можете подтвердить? Որքան դուք էլ կարող եք հիշել ու հաստատել ձեր կյանքում եղել է? Что когда хотите человека привести к спасению? Որ ուզում եք մարդուն փրկության բերել? Ему говорите о Иисусе. Եվ խոսում եք նրան Հիսուսի մասին? Они сами говорят, какие-то мурашки по телу. Եղել է, չէ՞, մարդիկ ասում են Ինչոր բան է կատարվում ինձ հետ։ Ինչոր փշակ հաղվում եմ կամ ինչ որ այսպես բան է տեղի ունենում։ Պատահել է այդպես։ Ինձ հետ եւս պատահել է։ Вот это сила слова. Եվ դա խոսքի զորությունն է։ Свидетельство об Иисусе. Հիսուսի մասին վկայելը։ Оно всегда имеет эффект, если идёт от Духа Святого. Միշտ ունենում է արդյունք, եթե գալիս է Սուրբ Հոգուց այդ ամենը։ Ամեն։ Но не так, что Вот кого-то схватили и начинаете ему. Есть свидетельство разумно. Ոչ այնպես, հուսով եմ հասկանում եք, որ այսպես մեկին բռնեցիր ու գնա, ասենց կա այդ այսպես ասենք ողջամիտ վկայություն։ Конечно, по неопытности бывает. Իհարկե, փորձառության պակասի պատճառով բոլորիս մոտ եղել են ինչ որ անախորժ պահեր։ Потом сожалеем. Հետո զղջացել ենք։ У меня был один друг давно. Շուտ Արիներ առաջվա բան եմ ասում, մի ծանոթ ունեի, ընկեր։ Ես արդեն ապաշխարել եմ, ինքը այդպես էլ մնաց աշխարհում, ցավոք։ Я однажды я в метро вагон приехал поезд. Մի անգամ մետրոյում հանդիպեցի նրան։ Он выходит из поезда. Ինքը այսպես դռների մոտ իրար հանդիպեցինք, ինքը դուրս էր գալիս, ես արդեն մտնում էի այդպես։ Я думаю Коротко, несколько секунд, надо успеть. Там мне մի վարկե, մի քանի վարկյան է, չէ՞, եւ հասկանում եք այդ հանդիպումը ու մտածում եմ հասցնեմ այսպես։ Մի բան ասեմ։ Ничего не пришло, я говорю, слушай, ты идёшь в ад. Эл առանց երկար մտածելու ասացի, դու գիտես, որ դու գնում ես դժոխք։ То есть это вместо здравствуй, привет. Բարևի փոխարեն հասկանում եք։ Ну надо успеть. Сенс, որտեվ պետքա հասցնես, ասես։ Он говорит: "А ты иди и послал меня". Часом, չէ՞։ Чисто по-человечески, по-уличному. Марк.
Я зашел, мне плохо стало. Ես պարզա դուրս եկա, վատ, վատացած. Ни мудр, это не свидетельство. Да, վկայություն չի, հուսով եմ հասկանում եք. Դա իմ աստության պակասի պատճառով, դա Սուրբ Հոգուց չէ. Իստինը есть, да? Իհարկե, ոնց որ, հա, կա ճշմարտություն. Он идёт. Но опять же, вовремя и прилично сказанное слово. Բայց հիշում եք առակացի խոսքը, ժամանակին ասված խոսքը. Понимаете, это не свидетельство, но когда есть... Да, выкаюцюн че, выкаюцюна, айспес амбохчакан е, айспес ас. Духи святого. Сурб хоку арачнортуцям. Приносит плод. Да, я петух беру. Написано, пусть ваше слово доставляет благодать слушающим. Кирваца че, вор дзер хоска лесогнерин шинуцюн паркеви. Шнорк, шнорк. Хайренум шинуцюн, а кирвац шнорк, шинуцюн. Потому что благодатью вы спасены. Через благодать люди спасаются. Шнорков ек перкавац. И это ан шнорк. Тогда ничего не будет. Это ан шнорк лини. Лавчили. Аминь. Шатлев. Следующее. Иоанна 16. Написано 16.8. Хованеси тастам веци уте. И здесь говорится, смотри, вот здесь, 7 стих. Но я истину говорю вам, лучше для вас, чтобы я пошел. Ибо если я не пойду, утешитель не придет к вам. А если пойду, то пошлю его к вам. А йотирорт на хайренум. Бац ես ճշմարտություն եմ ասում ձեզ, որ ավելի լավ է ձեզ համար, որ ես գնամ, որովհետև եթե չգնամ, մխիթարիչը չի գա ձեզ մոտ. И восьмой стих. И он придет, обличит мир о грехе. Ութերորդում էլ ասում է, եւ երբ նա գա, աշխարհին կհանդիմանի մեղքի համար։ Ամեն։ Ամեն։ То есть его роль обличает также. Տեսեք, նաեւ հաջորդ մի գործառույթ հանդիմանել։ Потому что без обличения человек не исправится. Որովհետեւ առանց հանդիմանության մարդը չի կարող շտկվել։ То же самое в церкви. Նույնն էլ եկեղեցում է։ Конечно, здесь мы не должны друг другу что-то обличать. А если чи вор, что был хаос. Сенс петка овум хасни ам андатаж хандимани, вор инч вор харнашапоти верацви амен инч. Хотя в Старом Завете есть такой момент. Пусть обличает меня праведник. Тев хинухтум рашали хоска гервац, тох артаре хандимани инц. Это лучший елей для меня. Да, асуме гельхи юге инц амаш. Գլխի յուղ է ինձ համար։ Ամեն։ Ամեն։ Пусть обличает меня правда. Թող արդարը հանդիմանի ինձ։ Но правильным духи, как Новый Завет говорит, чтобы самим не попасть в неприятности. Ճիշտ հոգով է ամեն ինչը պետք է արվի, արդեն նորուխտի լույսի ներքո, որ ասում է։ Բայց մենք սամի обличаемся։ Անախորժ իրավիճակներում չհայտնվենք, բայց լինում է, որ մենք ինքներս էլ հանդիմանվում ենք։ Каждый раз бывает, что, допустим, мы читаем слово. Օրինակ լինում է, չէ, որ ամեն անգամ խոսքը կարդում ես, ու դրուկ получаем обличение. Ու հանկարծ ինչ-որ հանդիմանություն ստացար. А каком-то грехе, который мы забыли, мы что-то совершили и не попросили прощения у Господа. Ինչ որ մեղքի հետ կապված, որ հիշում ես հանկարծ, որ ինչ-որ բան ես արել ու դրանից չես ապաշխարել, ներում չես խնդրել Տիրոջից։ Բավական է։ Մոռացել ես, պատահել է։ Ինչ տայիշ, или что-то слушаешь, допустим, проповедь или что? Կամ կարդում ես, կամ քարոզ ես լսում կամ ինչ-որ բան։ И сам себе получаешь обличение. Եվ ներսև անց հանդիմանվում ես։ Ես Господь прости. Ու ասում ես Տեր, խնդրում եմ ներիր ինձ։ Сколько раз бывает, когда идёт прославление, поклонение, Քանի անգամ է եղել փառաբանության երկրպագության ժամանակ։ И поклоняемся и тут Երկրպագության պահին ու հանկարծ приходит обличение. Նորից հանդիմանություն ես զգում։ Конечно, это уже учение о прославлении и поклонении. Իհարկե, հարաբանության երկրպագության մասին սովորեցնելիս մենք նշում ենք սա։ В основном в поклонении, во время поклонения происходит обличение, потому что Бог говорит нам. Հիմնականում երկրպագության ժամանակ մենք կարող ենք հանդիմանություն ստանալ, որովհետև արդեն Աստված է խոսում դեպի մեզ։ Когда хвала, мы говорим Богу. Երբ որ հարաբանում ենք, մենք ենք խոսում դեպի Աստված։ Что он сделал? Ինչպիսին է նա, ով է նա մեզ համար, ինչ մեծ արժեք ու դեր ունի մեր կյանքում։ 94-ом псалме об этом говорится. Հայերենում 95-րդ псաղմոսում կարծեմ խոսվում է այդ մասին։ Но потом переходит фаза поклонения. Այս փառաբանությունը հաջորդում է երկրպագությունը։ Там написано, что Бог говорит. Արդեն դու լռում ես, Աստված է սկսում խոսել քեզ։ Бывает, что Дух Святой обличает. Եվ այդ պահին արդեն Սուրբ Հոգին կարող է հանդիմանել։ Это проявление его любви, чтобы ни ты не остался в этом состоянии. Իրականում սա նրա սիրո դրսևորումն է, որ դու չմնաս այդ վատ վիճակում։
Потом радостный продолжаешь поклоняться. Это норից շտկված ու ուրախացած, նորից շարունակում ես փառաբանել Աստծուն. Обличает нас. Նա հանդիմանում է մեզ. 7-й стих. 7-րդ խոսք. 7-ը. А, կներեք, 7-րդ գործառույթը. 9-ի стих. Դա արդեն 16:9-ն է. То есть обличит мир о грехе. Смотрите конкретно какой грех. Տեսեք, մեղքի համար էր հանդիմանում եւ հիմա հստակ որ մեղքի։ Կանեշե իմիր обличает։ Իհարկե աշխարհին եւս հանդիմանում է։ В каком смысле? Որ իմաստով։ Обличает о грехе, что не веруют в меня։ Տեսեք, հա մեղքի համար հանդիմանում է, որ ինձ չեն հավատում։ Смотрите, когда неверующий человек։ Նայեք, երբ որ անհավատ մարդու հետ գործ ունենք, И мы ему говорим, да, что он грешник и так дальше. Խոսում ենք իր հետ, ասում ենք դու մեղավոր ես, պետք է ապաշխարես եւ այլն. Не надо ему говорить, что он сделал неправильно и так дальше. Գիտեք, պետք չի ամենևին նրան ասել, դու ես ինչ բանը սխալ ես անում, այն ինչ բանը ես չես անում. Грех это грех. Ես մեղքա, ես մեղքա, ես մեղքա. Ты не сможешь перечислить. Դու իր բոլոր մեղքերը մեկը չես կարող թվարկել, վերջացնել. Некоторые, конечно, по неопытности говорят: "А не надо там жертву մատախ ինչ որ դա գրեխ ոմանք իհարկե նորից փորձառության պակասի պատճառով սկսում են մարդկանց այդ բաների վրա կենտրոնանալ դեմ մատաղը մեղք է ինչ որ այդպես օրինակ էլի там идут гарни там режут баранов и так дальше ոչ կան չէ տենց գնում են մարդիկ չոր գարեն մորթում եւ այլն այդպեսի բաներ են անում Это грех, я ему говорю. Асма мехка, тенс банер миа. Ну хорошо, он не сделает это. Лав, асенк эти датарец анелус, у инч. Следующее, что ему? Хаджорте инч. Он курит. Ха, цахма, ансан гараж, ми цахи. Не будет курить. Ха, лав, че цахец, это? И сколько, до каких пор? Минчев ерп, минчев уж. Сколько, не перечесть, даже не вспомнит человек. Ну и ниск мартнельски, инка ира, мехкере болоре карога чич. Потому что самый главный центральный грех, Ортаев, амена, Կարելի ասել բացարի կամ բանալի մեղքը այդպես է։ Ագրիֆե што не верует в меня։ Ամենագլխավոր մեղքը էս է, որ չեն հավատում Տեր Հիսուսին։ Ամենագլխավորը։ Поэтому им нужно каяться в грехе, что не веруют в Иисуса։ Ահա թե ինչից պետք է ապաշխարեն, որ չեն հավատում Հիսուսին։ Потому что поверит, որտեվ հենց հավատան, покаяться поверит, ապաշխարեն հավատան, հավատան ապաշխարեն։ Все остальные грехи они отпадаются։ Մնացած մեղքերը արդեն մաքրվում են Հիսուսի արյունով։ Ջնջվում են Դոն Կիխոտը մի քիչ սրաժացը там Բեչի Դոն Կիխոտի նման տենց առնելու հասնել իրանց մեղքերի վրա Это грех яблоко сорвал это тоже грех яблоко сорвал Էս մեղքը էս цаրի էս պտուղը քաղեցիր էս պտուղը քաղեցիր Надо подкорень всё снять Էն որ ավելի լավա արմատից կտրես հասկանում ես Ես грех կա что не верует в Иисуса Запомни Գլխավոր այսինքն մեղք որը չեն հավատում Հիսուսին Իշե Ամեն լավ То есть седьмое это он убеждает нас, убеждает мир. Յոթերորդն էլ սա էր, որ համոզում է Սուրբ Հոգին, какой конкретно грех. Որն է այդ հստակ մեղքը, что не верует в Иисуса. Որ չեն հավատում Հիսուսին. Следующее направляет нас. Մյուսը ուղղորդում է մեզ կամ առաջնորդում է. Это 13 стих, 16:13. 16:13. Когда же придёт он дух истины, то наставит вас на всякую истину. Բայց երբ նա ճշմարտության հոգին կգա, նա կառաջնորդի ձեզ ամեն ճշմարտության մեջ։ То есть он направляет. Այսինքն ուղղորդում է, ուղղորդում է առաջնորդում է։ Водительство. Սա արդեն մենք ասում ենք Սուրբ Հոգու առաջնորդությունը։ И также наставляет он. Ինչպես նաև խրատում է։ На всякую истину. Ամեն ճշմարտության մեջ։ На часть истины. Տեսեք, ոչ թե ճշմարտության մի մասի մեջ, Она всю истину. Այլ ամբողջական ճշմարտության մեջ. Как бы она ни выглядела горькой, так скажем. Այսպես ասենք, որքան էլ այդ ճշմարտությունը դառը լինի, եթե կարելի է ասել այդպես. Потому что, если Տեսեք, որովհետև Գարիցի через нас действует Дух Святой. Նայեք, Սուրբ Հոգին մեր միջոցով գործում է. Если мы не человеку не скажем всю истину. Նայեք, եթե մենք մարդուն չասենք ամբողջ ճշմարտությունը, то потом с нас спросится. Հետո մեզանից կպահանջվի դա. Когда апостол Павел прощался с пресвитерами, там пасторами, епископами, Եփեսի Պողոս Արաքյալը Եփեսոսի ծառայողների, երեցների, եպիսկոպոսների հետ արդեն հրաժեշտի այդ պահն էր, ինքը պետք է բաժանվեր իրենցից։ Ինա պրոշանյան говорит.
հրաժեշտ տալուց այսպիսի բաներ է ասում. Я не упускал возможность возвещать вам всю истину. Հայրենում գրված է ես հետ չքաշվեցի ձեզ ամբողջ ճշմարտությունը պատմելուց. Не только то, что нравится, да? Այսինքն ոչ թե այն մասերը, որ ձեզ դուր է գալիս միայն. А всю истину, ամբողջ ճշմարտությունը. Неприятно для уха. Որը, այն որ այսպես ասած ես չեմ էլ նայել ձեզ հաճելիա թե ոչ, ձեր ականջը շոյումա թե ոչ. Почему написано, что последнее время некоторые будут искать учителей, откроют ухо для учителей, которые будут приятны для их слуха. Դրա համար էլ գրված է, նույն Պողոսը ասում է վերջին օրերում իրենց համար իրենց ականջը շոյող ուսուցիչներ կփնտրեն։ Այ գնանք այս մարդուն լսենք, այնքան լավ է խոսում, այնքան հավես է իրան լսել, այս մեկը բայց չէ։ Այս տհաճ բաներ է խոսում ինչ որ։ Когда врач лечит, да? Он делает приятно, чтобы приятно, как хорошо. Գիտեք, երբ որ գնում ես բժշկի, բժիշկը քեզ հաճելի բաներ է անում։ Այս ինչ լավ է։ Ով է ատամները բուժել իր հետ։ И вы довольны так, что Ոսենց երջանիկ ատամնաբուժի մոտից դուրս եկար, հա։ Ոսենց ուրախ, զվարթ։ С восторгом предаюсь в руки родного врача։ Հիացմունքով ես ինձ հանձնում եմ իմ հարազատ բժշկի ձեռքերի մեջ։ Зато потом довольны, нет? Բայց հետո է, չէ՞ լավ, այդ պահին ցավում ա, բայց հետո լավ ա։ А почему бы не принимать истину, которую мы ճշմարտությունն էլ այդպես ընդունենք։ Выбирают учителей, которые приятны. Сенс ընտրումեն, ընտրովիա դարձել, ուսուցիչներ, այս մեկը լավն է, այս մեկը ոչ։ Սա ճիշտ մոտեցում չէ, պետք է լինի հավասարակշռված վիճակ։ Но вы знаете что? Ու գիտեք ինչն է զարմանալի։ Что такие учителя появляются. Որ այդ այդպիսի ուսուցիչներ միշտ գտնվում են, չգիտես ինչու։ Чтобы понравиться. Ինչ որ իրանք ուզում են լսարանին շահեն, այսպես եթե կարելի ասել։ Но դուրգան Бокс просит очень. Բայց հետո Աստված ասելու է հլա արի։ Люди в опасности. Ու մարդիկ տենց վտանգի մեջ են հայտնվում։ Направляет на всю истину. И Павел сказал. Առաջնորդում է ամբողջ ճշմարտության մեջ եւ Պողոսն էլ ասում է. Когда прощался. Երբ որ հրաժեշտ էր տալիս, я свободен, смотрите, я говорю, я свободен от крови всех вас. Այդ մի խոսքից հետո արդեն ասում է Արդեն ձեր բոլորի արյունից ազատ եմ։ Потому что не упускал возможности говорить вам всю истину. Որովհետև հետ չեմ քաշվել ձեզ ամբողջ ճշմարտությունը պատմելուց։ Потому что если бы говорил бы часть истины, то это ми масса ասած լինեի ճշմարտության։ И не сказал бы той, не предупредил бы это. Ինչ որ բաների մասին զգուշացնե, ինչ որ բաների մասին ոչ, то вы попали бы в какую-то опасность. Ուրեմն դուք չիմանալով սրա հետ կապված կընկնեիք վատ վտանգավոր վիճակի մեջ։ Եվ Աստված ինձից կպահանջեր։ Ասեր, քո պատճառով է, որ այս մարդիկ այս վիճակի մեջ են։ Ամեն։ Ամեն։ Поэтому слово говорит: мы не сильны против истины, но мы сильны за истину. Դրա համար էլ խոսքը ասում է, մենք ճշմարտության դեմ չենք ուժեղ, մենք ճշմարտության հետ ենք ուժեղ։ Ամեն։ Ամեն։ Следующее 9-ое. Ուրեմն 9-րդ գործառույթը Это опять же в 13-м стихе. Նորից 13-րդ խոսքի մեջ է. Вторая половина. Ибо не от себя говорить будет, но будет говорить, что услышит и будущее возвестит вам. Երկրորդ հատվածը, որովհետև իրանից չի խոսի, այլ ինչ որ կլսի, կխոսի եւ գալիք բաները կպատմի ձեզ. То есть будущее возвестит, это уже говорит об откровении, о пророчестве, которое Սիկն գալիք բաները արդեն խոսքը ապագայի մասին է, մարգարեություններ, այն բաները, որ ունի Սուրբ Հոգին հայտնելու։ Դայոտ նամ откровение։ Ուրեմն հայտնություն է տալիս 9-րդը։ Եվ 10-րդը։ 16:14։ 16:14։ Он прославит меня, потому что от моего возьмёт и возвестит вам. Նա կփառավորի ինձ, որովհետև ինձնից կվերցնի եւ կպատմի ձեզ։ Он прославит меня, Дух Святой. Կփառավորի ինձ, Սուրբ Հոգին։ Прославлять Иисуса Христа. Սուրբ Հոգու նպատակն է փառավորել Տեր Հիսուսին։ Եվ նույնպես գտնվելով մեր մեջ։ Это дух поклонения. Սա երկրպագության հոգի է։ Он как бы нас делает такими. Գիտեք, ինքն մեզ էլ դարձնում է այդպես։ Մեզ դարձնում է Հիսուսի երկրպագուն։
Вот ты внутри имеешь потребность поклоняться, да? Հիմա տես դու ներսևանց գիտես, որ դու Հիսուսին երկրպագելու կարիք ունես միշտ. Откуда это от тебя? Ты, ты придумал. Это митка вортегис. Ты есть ментацель, да? Нет, Дух Святой, живущий в нас, вот сур покин, вор мезанун бнакваце. Он настолько изменил. Эн карки похеле мез нерсеванс. После этого мира, что мы стали поклонниками и понимаем, что никому не будем поклоняться, кроме как Иисуса. Эс ашхари меч гтнвелюц хето мез айнпес е похел, вор менк хаскацел енк миайн Иисусин петке еркрпагенк ев уриш воч воки. То есть и вся слава будет воздаваться в Христе. И харке амбогч паркнел мишт барсаналю е тироче. Хорошо. И прежде чем мы возьмем перерыв, шат лав ев мичев ынтмичум кверцненк. Посмотрим другие вещи. Ми кани банел кнаенк. Но повторим. Он утешает. Уремен кркненк мхитаруме. Прибывает в нас. Бнаквуме мер меч. Учит нас. Соворецнуме мес. Напоминает нам. Хишецнуме мес. Свидетельствует вместе с нами. Вкаюме мес хет. Обличает. Хандимануме. Убеждает. Хамузуме. Направляет или наставляет. Угортуме ев хратуме. На всякую истину. Амбогч чешмартуцян меч. Дает нам откровение. Хайтнуцюне талис мес. И поклоняется вместе с нами. Ев еркрпагуме мес хет миасин. Теперь посмотрим. Для нашего утверждения, конечно, может, мы знаем, но давайте утвердимся в этом. Има авели хастатвелу хамар теев карога ев имананг, бац авели хастатвелу хамар. Чтобы мы не колебались в вере. Ворпеси мер хаватки меч часасамвек. Что Дух Святой есть Бог. Вор сур покин аствадзе. Деяния 5 глава. Горцк хингерорд глюх. Третий стих. Хинги Ереке. Муж и жена, Анания и Сапфира. Шат хайтни патмутюн Анания Сапфира Амусиннер. Они продали имение. Иренц унецвацка вачарелен. И принесли деньги. Стацваца гумара берелен. И говорят, здесь все. Асмен эсе амбохче. Но вопрос, могли бы часть принести? Харцец акум, овер дзес хангарум, ми масе берелейк, асейк ми масна. Хотели показаться, вот какие мы жертвы. Бац иранк узмейн, иранц цуйцтайн, вор эсинч зохаберух энк менк. Ми масе берелейм, бац асмейн амбохчна. Мы все принесли. Амбохча береленк. И принесли к апостолам. У берелен аракиалнери бот. Третий стих, но Петр сказал. Ерорд хоскум, Петрос насац. Анания, для чего ты допустил сатане вложить в сердце твое мысль, мысль, солгать Духу Святому и утаить из цены земли. Анания, инчи хамар сатанан ко сирте лцрец, вор ду суд хосес сур покун, ев агараки гниц такцнес. Смотрите. Ты солгал Духу Святому, да? Наек асума сур покун суд хосецир стех. И четвертый стих. Четвертый хоска. Последнее предложение. Верчи маса. Ты солгал не человеком, а Богу. Вочте марткан суд хосецир, айл астацун. То есть он говорил Петру. Петросин ирче банер асун. Что я так, так, так. Вор айс эс эс энкарел эс банере. Он говорит, слушай, не мы люди здесь. Асман лыси, менк стех мартик хэнг. Ты вроде бы не нам ты, не нас обман, он понял, он различил. Петроса заназанец. Асман, бац хаскац е, ду хима мез чес е хапум. Но ты солгал Духу Святому. Сур покун эс узум хапел, суд хосел. И тут же уточняет, то есть Богу. Ев, ми анкамиц эл ынтгцум е, айсинкен Асцун. Аминь. Амен. То есть мы видим, что Дух Святой – Бог. Ենք հստակ այստեղ տեսնում ենք, որ Սուրբ Հոգին Աստված է. И когда, помните, Иисус Матфей в конце сказал ученикам, «Идите, научите все народы». Եվ ինչպես հիշում եք, Մատթեոսի ավետարանը վերջանում է Տեր Հիսուսի խոսքերով, «Գնացեք, ազգերը աշակերտեցեք». Քրիստիայ իխ վայ իմե Աթսա, ի Սինը, ի Դուխը Սվիտովը. Մկրտելով նրանց հանուն Հոր, Որդու և Սուրբ Հոգու։ Մենք տեսնում ենք, որ Դուխ Սվիտոյ պաստավլին նա ադնոմ ուրվնի է։ Մենք տեսնում ենք, որ Սուրբ Հոգին համահավասար դրված է Հոր և Որդու հետ մեկ հարթության մեջ։ Это есть Бог. Այսինքն նա Աստված է։ И Дух Святой личность. Եվ իհարկե Սուրբ Հոգին անձ է։ Исходя из того, что мы посмотрели функции,
Իհարկե այս բոլոր գործառույթները արդեն իսկ որ նայել ենք դրանից ելնելով նույնիսկ մենք տեսնում ենք որ Սուրբ Հոգին անձ է բայց ամեն դեպքում ուրեմն անձի որակները ինչպիսին են անձի բնութագրերը որպես անձ դու ինչ ունես ռազում միտք чувство զգացմունքներ եւ կամք теперь значит Духа Святого должно быть հիմա Սուրբ Հոգին էլ ուրեմն այդ բոլոր բաները պետք է ունենա Римлянам 8:27. Հռոմեացի 8:27-ը Написано: Испытующий сердца знает, какая мысль у духа. Ասում է, բայց սրտերը քննողը գիտի ինչպիսին են հոգու մտքերը. Ամեն, то есть мы видим, мысль это разум. Այսինքն միտքը հենց մտքի մտածելակերպի հետ է։ Դուք обладаете эмоциями. Մյուսը, որ Սուրբ Հոգին նաև ունի զգացմունքներ, էմոցիաներ։ Եփեսանոմ 4:30. Եփեսացի 4:30-ը Написано: Не оскорбляйте Святого Духа Божия. Գրված է. Մի տրտմեցնեք Սուրբ Հոգուն, Աստծո Սուրբ Հոգուն։ Значит, если так написано? Եթե այդպես է գրված, Աստուծո ուղիվեց, что Последует реакция, да? Այստեղից եզրահանգում, երբ որ դու մեկին տրտմեցնում ես, ուրեմն պատասխան արձագանք կլինի, չէ? Со стороны того, кто кого-то оскорбил, со стороны последует как определённая реакция. Եթե ինչ-որ մեկին անարգես կամ վիրավորես, այդ անձից պատասխան արձագանք կգա։ Почему последует реакция? Ինչու կգա։ Задеты его чувства. Այդ պատասխան արձագանքը, որովհետև դու նրա զգացմունքներին ես դիպել։ То же самое написано: не оскорбляйте Духа Святого, то есть у него есть чувства. Սուրբ Հոգու հետ կապած ասում եմ՝ մի անարգեք, մի տրտմեցնեք, ուրեմն ինքը զգացմունքներ ունի, որ կարելի է դիպչել։ Дух Святой имеет волю. Եվ երրորդ, որ Սուրբ Հոգին ունի կամք։ 1 Կորինթիանам ещё два места и всё. Եվս երկու տեղ։ 1 Կորինթիան 12 Առաջի Կորինթացի 12-րդ գլուխ 11 стих 11-րդ խոսքը Здесь говорится о дарах духа Այստեղ խոսվում է Սուրբ Հոգու պարգևների մասին И написано всё же сие производит один и тот же дух Ասում են բայց այս ամենը հենց միևնույն հոգին է ներգործում Разделяя каждому особо как ему угодно Ամեն մեկին բաժանելով ինչպես ինքն է կամենում Аминь. Տեսեք, кто угодно. Ումե, ով է կամենում, ումե հաճելի այդպես։ Духу Святому. Սուրբ Հոգուն, նա է կամենում։ Այսինքն նա կամք ունի, կամենում է։ Личность имеет волю. Անձը ունի կամք։ И 13-ая глава. Եվ Деяния. Գործ քարակելոց 13-րդ գլուխ։ Там были служителя. Այդտեղ в Антиохии. Անտիոքում ծառայողական թիմ կար։ И второй стих. Երկրորդ խոսքը։ Когда они служили Господу и постились, ասում են երբ Տիրոջը ծառայում էին եւ ծոմ էին պահում, Дух Святой сказал. Սուրբ Հոգին ասաց։ Посмотрите, сказал. Ասաց արդեն իսկ։ Уже всё понятно. Արդեն հասկանալի է։ Дух Святой сказал. Սուրբ Հոգին ասաց։ Делите мне ինձ համար առանձնացրեք։ То есть мне это я, да? Ինձ համար առաջին դեմքից է խոսում։ Только личность может так говорить. Տեսեք, միայն անձը կարող է այսպես խոսել։ Варнаву и Савла на дело, которому я призвал их. Բարնաբասին ու Սողոսին այն գործի համար, որի համար ես իրենց կանչել եմ։ То есть мы видим здесь выражение воли. Այստեղ նույնպես կամքի դրսևորում ենք տեսնում։ Ամեն։ Ամեն։ То есть Дух Святой есть также личность. Այսինքն Սուրբ Հոգին Անձ է ունի այս 3 մնութագրերը։ Այս միստա они утверждают нас։ Իհարկե, մենք գիտենք այս բաները, բայց ավելի հաստատվում ենք կարդալով այս հատվածները։ Чтобы нас никто бы не написано, чтоб никакие ветры учения нас бы не поколебали։ Որպեսի գրված է, չէ՞, որ տարբեր քամիներից, վարդապետություններից չէ սասանվի մեր հավատքը։ Конечно, с другой стороны, Дух Святой сила Божия։ Իհարկե, նույնպես եւ Սուրբ Հոգու մեջ է Աստծո զորությունը։ Նոկադա некоторые утверждают, что это только сила. Բայց երբ որ ոմանք ասում են՝ միայն զորությունն է Աստծո։ Это опять же часть истины. Նորից սա ճշմարտության մի մասն է, այդ իրենք որ ասում են։ Եվ այդ մարդիկ մոլորվում են։ Потому что не допускают, чтобы Дух Святой наставил их на всю истину. Որովհետեւ նորից թույլ չեն տալիս, որ Սուրբ Հոգին իրենց ամբողջ ճշմարտության մեջ առաջնորդի։ Ամեն։ Լավ, поэтому нам очень важно. Համար մեզ համար շատ կարևոր է более детально знать учение. Ավելի մանրակրկիտ կերպով ուսմունքը յուրացնել։ Поэтому читайте. Այնպես որ ամեն օր Աստծո խոսքի մեջ լինենք։ Молитесь, размышляйте։ Աղոթենք, խորհենք։
Amen. Некоторые, знаете, упускают момент размышления. Այսպեսի բան, որ ոմանք էլ բաց են թողնում խորհելու պահը. Они читают, молятся, читают, молятся. Կարդում են, աղոթում են, բայց չեն մտածում. Но ещё есть третье. Բայց կա հայնայվ այդ երրորդը. Это в первом псалме написано, человек сидит и размышляет. Առաջին Սաղմոսի մեջ է, չէ, որ ասում է մարդը, որը մտածում է, խորհում է Աստծո խոսքի շուրջ. Поэтому эта практика нам всем необходима. Господь, мы благодарим Тебя. Amen. Սիրելի Տեր, շնորհակալենք Ձեր իստինո, քո ճշմարտության համար, Դուխը Սվիտովա, Սուրբ Հոգու համար, կատորով Ты послал нам, որին Դու ուղարկել ես մեր մեջ. Помоги нам. Խնդրում ենք օգնես մեզ. Не угашать его. Չհանգցնենք նրան. Не оскорблять его. Չտրտմեցնենք, չվիրավորենք նրան. Amen. Amen. Спасибо тебе за эту драгоценность. Շնորհակալ ենք այս թանկագին գանձի համար, Տեր. Amen. Amen.